Շնորհակալություն Տիկին Թովմասյան, ես մի տեխնիկական հարց ուղարկի, ես իմ մոտ եթե ինչ-որ հարց առաջանա կարող եմ տալ, թե մենք այսպես ասած շակերտավոր հարցաքննության փուլում ենք աշխատում։ Շատ բարի, շնորհակալություն։ Ուրեմն Տիկին Մանուկյանի բարձրացած հարցերից սկսեմ։ Ըստ էության, տեսեք, թե պարոն Զորաբյանի հարցերը, թե Տիկին Մանուկյանի ձեր ազգանունը ներողություն եմ խնդրում, չհիշեցի հարգարժան բժշկի հարցերը ընդհանուր առմամբ ներողություն պարոն Գրիգորյանի հարցերը ուրեմն ընդհանուր առմամբ կարծես թե հետևյալ տրամաբանությունն է կա բոլոր հարցերի մեջ ես հենց կարմիր թելով մի բան եմ նկատում որ եթե մենք ըստ էության որևիցե հարցում դա կլինի կանխարգելման հարցում պատվաստման հարցում որևիցե հարցում չունենք 100%-անոց արդյունքի երաշխիք դա նշանակում է որ առասարակ միջոցառումը ենթակա կասկածի տակ դնելու առնվազն դա իմ տպավորությունն է եթե սխալ է կխնդրեմ որպեսզի արձագանքի ժամանակ հերքեք բայց ինչն է ինձ ստիպում այսպես մտածել որտեղ օրինակ Տիկին Մանուկյանը ասում է օրինակ մի տեստից մի ԲՇՌ տեստավորումից մինչև մյուս ինչ երաշխիք մենք ունենք որ այդ միջակայքում մարդը չի վարակվի եւ չի վարակի միանշանակ երաշխիք չունենք պարոն Զորաբյանը հարցնում է ասում օրինակ եթե մարդը պատվաստվում է դա ամբողջությամբ ապահովագրում է իրեն հետագա վարակվելուց Տիկին Ավանեսյանը պատասխանում է որ ոչ չի ապահովագրում եւ ինչու այնուամենայնիվ հարգելի գործընկերներ եւ հարգելի քաղաքացիներ այս միջոցառումները պետք են որտեղ մենք ոչ թե խոսում ենք ինչպես շատ այլ դեպքերում 100%-անոց մի արդյունքից կամ 100%-անոց արդյունքի բացակայությունից, այլ մենք խոսում ենք առավել մեծ ռիսկից եւ առավազ ռիսկից։ Պարզ է, որ ի սկզբանե ասվում էր, որ օրինակ դիմակները պետք է 3 ժամը 1 փոխել, եթե չեմ սխալվում, կամ ախտահանել ձեռքերը որոշակի պարբերականությամբ։ Արդյոք ակնհայտ չէ, որ եթե ես 24 ժամ միայն ձեռքերս ախտահանեմ, դա ավելի շատ ինձ կապահովագրի, քան եթե 3 ժամը 1 կապահովագրեմ։ Կարծում եմ ակնհայտ է, բայց Պարզա որ կա որոշակի խելամտության սահման, որ մարդը բացի կովիդի դեմ որոշակի պաշտպանիչ միջոցառումներ իրականացնելուց ինքը ոնց որ զուգահեռ կյանք ունի նաև, որը պետք է ապրի, իր այլ կարիքները բավարարի, աշխատելու, զարգանալու, գումար վաստակելու եւ այլ եւ այլ։ Դրա համար 14 օրյա սահմանափակումը եւ նաեւ քանի որ մենք քննարկել ենք գործընկերների հետ նախագծերի մշակման փուլում ըստ երևույթի վերցվել է հիմք այդ հայտնի ինկուբացիոն շրջանը հիվանդության, որ 14 օր է տևում, այսինքն որոշակի միջակայք է վերցրել, որը այո ռիսկայնություն առաջացնում է։ Ասեմ ավելին, դա ոնց որ թե մենակ կովիդին չի վերաբերվում, որովհետև օրինակ ես բարբերական հետազոտություններ ուղղակի իմ առողջական վիճակը հասկանալու համար որ անցնում եմ, հա որ ամեն օր անցնեմ, կնվազեցնեմ ռիսկը, որ մի օր ինչ որ վարակ հենց լինի, այդ օրը կիմանան, բայց Քանի որ չեմ կարող ամեն օր գնամ բժշկի եւ հետազոտություն անցնեմ, բնականաբար ինչ որ բարբերականություն է ընտրվում։ Հիմա ինչ վերաբերում է նախագծերին, այո, որոշակի իրավունքի տեսանկյունից սահմանափակումներ են մտցվում աշխատավայրում գտնվելու, բայց այդ սահմանափակումները մենք պետք է հասկանանք նաեւ մասնագիտորեն կարծում եմ իրավաբանները եթե իրենց մասնագիտական արժեքներին որոշակի չդավաճանեն եւ դուրս չտան այլ արժեքների, կհավաստեն, որ սահմանափակումները ինքնին բացառված բան չեն։ Խնդիրն այն է, որ այդ սահմանափակումները պետք է նախատեսված լինեն օրենքով, պետք է հետապնդեն լեգիտիմ նպատակ եւ պետք է լինեն անհրաժեշտ ժողովրդավարական հասարակությունում այն է համաչափ հետապնդվող նպատակին։ Մենք կարծում ենք, որ թե այն հրամանները, որոնք արդեն իսկ ընդունվել են արդարադատության ներողություն առողջապահության նախարարի կողմից, եւ թե այն նախագիծը, որը շրջանառվել է, որը իհարկե կարող է եւ անթերի չլինել եւ դեռևս հանրային քննարկումների փուլից հետո պետք է առնվազն ազգային ժողովում քննարկումներ լինեն, կարող է շտկվել, բայց այս բոլոր մինիմալ սահմանափակումների իրավաչափությանը ներկայացվող չափանիշներին այն բավարարում է։ Մի անդրադարձել ինչ վերաբերում է կոռուպցիոն ռիսկին Տիկին Մանուկյան, դուք խոսեցիք, այո, կոռուպցիոն ռիսկ ստեղծվում է, բայց կոռուպցիոն ռիսկի ստեղծվելն էլ ինքնին չի բացառում, որ ուրեմն որևիցե միջոցառում պետք չի կատարել, որտեղ օրինակ երբ որ մենք ճանապարհային երթևեկության նոր կանոն ենք սահմանում, որը առաջ թույլատրելի էր, հիմա այլևս թույլատրելի չի, դա նույնպես ստեղծում է կոռուպցիոն ռիսկ, որտեղ այլևս անձին դե առաջ չէին կարող տուգանեն որևիցե գումարային հարաբերություն ստեղ չկար,
Երբ որ տուգանքի հարցը առաջանում, ստեղծվում է կոռուպցիոն ռիսկ, որ կարող է անձը շահագրգռված լինել ավելի նվազ գումար վճարելով օրինակ ոստիկանին, ավելի մեծ տուգանքից խուսափի։ Եվ ինչ, ճանապարհային ոստիկանության ճեկ կանոնները բոլորը ուժը կորցրած ճանաչենք, ինչ է դրանք կոռուպցիոն ռիսկ են ստեղծում։ Այսինքն ես ուզում եմ մենք ի վերջո ընդհանուր խնդրանքս եւ գլխավոր խոսքս, որ ուզում եմ ասել, որ ի վերջո փորձենք դուրս գալ այդ իդեալիստական 100% ապահովագրում, 100% ոչ ապահովագրում տրամաբանությունից եւ ի վերջո հասկանանք, լավ, ի վերջո մասնագիտական կառույցները, միջազգային կառույցները արդյոք հավաստել են, որ պատվաստումները նվազեցնում են կամ վարակվելու ռիսկը, կամ եթե վարակվելու ռիսկը չեն նվազեցնում, նվազեցնում են վարակելու ռիսկը, կամ եթե վարակելու ռիսկը չեն նվազեցնում, գոնե անձի այդ հիվանդությունից մահանալու ռիսկը։ Մենք ստեղ ունենք մեր գործընկերը պարոն Գրիգորյանը երկար թվեց իր մասնագիտական հաջողությունները եւ կոչումները ամենայն հարգանքով, բայց ես պետք է ասեմ, որ դրանք ինքնին չեն կարող նշանակել, որ ինչ ձեր կողմից բարձրաձայնվում է, դա պետք է որպես միանշանակ ճշմարտություն ընդունվի, որովհետև դուք ձեր գիտական կոչումն եք նշում, ես էլ այլ ձեր ոլորտում դոկտորական կոչում ունեցող մարդկանց առնվազն հարցազրույցներ եթերով լսել են, որոնք մեղմ ասած հակառակ թեզեր են պնդել։ Ես եւ պարոն Զորաբյանը լինելով իրավաբաններ խնդրում եմ, մի փորձեք խմբագրել իմ ելույթը, եթե դուք հարց կունենաք, ես ձեր հարցին կպատասխանեմ, ես անդրադառնում եմ այն ամբողջին, ինչը հնչեցվել է, որտեղ ի վերջո, եթե մենք ստեղ հավաքված լինեինք, խնդրում եմ մի գնահատեք, ես առարկայական եմ ներկայացնում, թե ոչ, դա թող գնահատի մեր հանրությունը, որտեղ մեր այսօրվա քննարկումը եթերում ոչ թե նրա մասին է, որ մենք ավելի շատ իրար համոզենք, այլ հանրության հարցերին պատասխանենք, եւ իմ խոսքը առաջին հերթին ուղղված է մեր հանրությանը, նոր ձեզ հարգելի պարոն Գրիգորյան։ Ինչ էի ասում, այսինքն այս առումով նաև իմ ոլորտից ասեմ, որպեսզի ինչ չասեմ, որ դուք բժիշկ չեք հասկանում, թե ես թե պարոն Զորաբյանը ունենք օրինակ իրավաբանական բարձրագույն կրթություն, համապատասխան նույն գիտական կոչումը, եթե չեմ սխալվում, բայց մեր կարծիքները նույնպես իրավագիտության ոլորտում տարբեր հարցերի շուրջ տարբերակվում են։ Ուստի այս դեպքում ես կարծում եմ պետք է ուղենիշային ընդունել մասնավորապես ուրեմն առողջապահության համաշխարհային կազմակերպության հորդորները, որը մասնագիտացված կառույց է, որը զուրկ չէ մասնագիտական փորձաքննությունից եւ այլ դոկտորական աստիճան ունեցող անձանցից, ինչին եւ հետեւում է կառավարությունը։ Ընդհանուր առմամբ այսքանը ես փորձեցի գլխավոր կետերին անդրադառնամ, եթե լրացիչ հարցեր կան, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, քանի որ արձագանքներ Տիկին Մանուկյանի, պատասխաններ Տիկին Մանուկյանի հարցին, հիմա արձագանքի հնարավորություն տանք Տիկին Մանուկյանին, այնուհետև պարոն Գրիգորյանը, դուք կարող եք հարցը պատասխանի արդեն իրավունքից օգտվել, արձագանքն է դրա մեջ ներառված։ Ես ներողություն եմ խնդրում, փորձեմ շատ կարճ արձագանքել, որովհետև իրականում չհասկացա, թե փոխնախարարի ելույթը ինչ կապ ուներ իմ խոսքի հետ, որովհետև տրամաբանորեն իրարից տարբերվող բաներ էին, կամ ուշադիր չէիք լսել, կամ միտումնավոր խեղաթյուրում եք, ես չգիտեմ այդտեղ ուրիշ ինչ կարող եմ ասել, որովհետև ես հատուկ շեշտեցի, որ դեմ չեմ ընդհանրապես պատվաստումներին։ Ես չասացի, որ որևէ միջոցառում չպետք է կատարել։ Ես չասացի, որ եթե կոռուպցիոն ռիսկեր են առաջանում, ուրեմն չպետք է որևէ բան անել։ Ես ընդհանրապես նշեցի, որ պետք է կանխարգելել այդ բոլոր խնդիրները, որոնք ես բարձրաձայնեցի։ Ես ասացի, որ կառավարության թերի աշխատանքի հետևանքն է։ Այս իրավիճակը, որ նաև մասնագետների մոտ են բազմաթիվ խնդիրներ առաջանում, որ մեր հասարակությունը չի կարողանում կողմնորոշվել, ես ընդամենը դա էի ուզում ասել։ Իսկ որպեսզի խոսքը շատ ավելի չերկարի, խնդրում եմ, եթե դժվար չէ, եւս մեկ անգամ լսեք իմ ելույթը։ Շնորհակալություն Տիկին Թովմասյան, Տիկին Մանուկյան, իմ ելույթը, իմ խոսքը արձագանք էր մասնավորապես ձեր հարցերում հնչեցված մարդու իրավունքների տեսանկյունից դուք սկսեցիք ձեր հարցը, եթե չեմ սխալվում, սահմանափակումների մասով ես դրան պատասխանեցի, մի տեստից մյուս տեստի պարբերական հետազոտումների մասին կարծես նույնպես նշեցիք, ես դրան անդրադարձա, կոռուպցիոն ռիսկերի մասին խոսեցիք, ես դրան նույնպես անդրադարձա, եւ այո դուք նշեցիք, որ դուք ասել եք, որ դեմ չեք ընդհանուր առմամբ պատվաստումներին, ես չասեցի էլ, որ դուք ասել եք, թե դեմ եք, բայց այսօր դժվար կլինի գտնել մարդ, ով որ կատեգորիկ ուղղակի ասի
դեմ ենք պատվաստումներին եւ վերջ, բայց հարցն այն է, որ երբ որ դուք խոսում եք ռիսկերից, երբ որ դուք խոսում եք թերի քաղաքականությունից, որը այո միանշանակ չի կարող իդեալական լինել, որևիցե մեկից գործունեությունը իդեալական չի, առավել եւս որ գործ ունենք նոր վիրուսի մասին, վիրուսի հետ համեմատաբար, որի մասին գիտականորեն էլ կարող է գնալով ինչ որ բաներ առաջ քաշվեն փաստեր, հետո հերքվեն եւ այլ, բայց գլխավորապես երբ որ դուք այս բացասական կողմերի վրա եք շեշտադրումը կատարում, այո, դուք ուղիղ չեք ասում, որ դուք դեմ եք պատվաստումներին, բայց իմ մտահոգությունն այն է, որ հանրությանը գնացող կներեք օտարալեզու բարի համար մեսիջը ընդհանուր առմամբ ձեր խոսքից ավելի շատ իրեն կարող է հակել նրան, որ ինքը չպատվաստվի, քան ուզենա պատվաստվել, դրա մասին է խոսքը, թե չէ ընդհանուր առմամբ պարզ է, որ ոչ մեկս էլ անթերի չենք աշխատում։